հակարծության վիճակը լավ չի։ Եթե դուք այցելեք համայնքներ, ամենա փլված շենքը, ամենա վատ վիճակում շենքը դա դպրոցն է։ Գյուղեր ունենք, որոնց դպրոցների զուգարանը դրսում, բան է, վարագույրով է ծածկած, վարագույրով։ Ունենք դպրոցներ, որտեղ ջուր չկա, ուսուցիչների աշխատավարձը ցածր է, եկեք սա արձանագրենք։ Ցավոք սրտի մենք ունենք ուսուցիչների պակաս։ Կրթություն թերթը բացվում է, էջերի կեսից ավելին, ծավալի կեսից ավելին հայտարարություններ են ուսուցիչների։ Վաղուց pedagogan ծրագիրը պարտվել է սովորողի պահանջմունքների։ Հայաստանում տարական դպրոցի բարձր դասարաններում սովորող երեխաների մոտ 35%-ը չի կարողանում վարժ կարդալ։ Մենք հանգարց բացահայտեցինք, որ մեր դպրոցներում, չգիտեմ, 30-40% չեն կարդում, այսքան մարդ անբավարար է մաթեմատիկայից, այսքան մարդ մայրենից է, որ այդ կեղձիկը միշտ բագել է գոհանցել է կարաշտեղյակ չէ եկ մասին։ Հանրակրթության ոլորտում տասնամյակներ բախվում ենք նույն խնդիրներին, նույն արդյունքներով, անորակ, ոչ մրցունակրթություն, մեկնարկային անհավասար պայմաններ աշակերտների համար, որ կետից պետք է կանգնեցնել հետընթացը ու ինչից սկսել։ Հայաստանը չունի կրթության զարգացման պետական ծրագիր։ Ռազմավարությունը դա շատ լավ առիթ է, որպեսզի բոլոր ցանկացողները, մտահոգված անձինք, կառույցները, մարդիկ, փորձագետները, ինստիտուտները ներգրաված լինեն հասկանալու, որը պետքա լինի մեր փոփոխությունը, ինչին մենք պետք է ձգտենք։ Կրթական համակարգը նախորդող տարիներին միշտ կամ փախել է դեպի անցյալ, կամ փախել է դեպի ապագա։ Այսինքն կրթության համակարգը ներկայում չկա։ Կրթության ռազմավարություն չունենալը կարծես միակ պատճառը չէ։ Մեր հանրությունն էլ կարծեք թե այդքան շարգրգրված չի, որպեսզի կրթական համակարգը զարգանա։ Իմիտացիա ենք ստեղծում, թե մենք կրթություն շատ ենք սիրում, ուզում ենք, որ մեր երեխեքը կրթված լինեն, ուզում ենք, որ մեր երեխան ընդունվի բու, կարևոր չի ինքն դեր մասնագետ կդառնա, թե ջի դառնա, ու ավարտի, պարտադիր ավարտի։ Հնարավորինս միջնորդում ենք, որպեսզի նա քննություններին չտապալվի։ Դպրոցում հնարավորինս մենք միջնորդում ենք, որպեսզի գնահատականը ավելի բարձր լինի, ոչ իր գնահատականը, ոչ համարժեք գնահատականը։ Բոլորն ասում են, մենք ուզում ենք լավ կրթություն։ Հայ, ես էլ եմ ասում, մենք ուզում ենք լավ կրթություն։ Ինչպես ունենալ որակյալ կրթություն, ովքեր պետք է աշակերտներին փոխանցեն այդ կրթությունը։ Բերեք, տվեք լավագույն փաստաթուղթը, ով պետք է իրագործի մարդը։ Այդ մարդկանց դու մարսից չես բերելու։ Անհատի հետ աշխատել ես, մարդու հետ աշխատել ես։ Ուսուցիչները։ Գուցե ուսուցչի դերը կարևորված չէ։ Այդ կենաց է։ Ուսուցիչ չեն ցանկանում մարդիկ աշխատել։ Ուսուցչի դերի նսեմացումը ըստ փորձագետների պետական մակարդակով գրանցած թերևս միակ ճակերտավոր հաջողությունն է։ Հիմի դու դրել ես մի հատ խղճուկ մարդ, հազիվ իր սեփական կարիքը հոգացող, հլ էդ ինչ կարիք է, մարդիկ 60-50 հազար դրամ փող են ստանում։ Այսինքն, երբ որ դու համ եթերով, համ են մյուս տեղերով այդ ամենը արժե զրկել ես, խրախուսել ես պետական մակարդակով, չես բամփել այդ եթերի գլխին, մարդը սոցիալական վիճակը չի լուծում, ինքը չի կարող արժևորված գործանի, մնացածը լոլոներ են։ Ուզում ես արդյունք, պիտի դնես փող։ Ինչ է առաջարկում կառավարությունը ուսուցիչներին աշխատանքի արժանապատիվ պայմաններ ունենալու համար։ Մենք հիմա պատրաստվում ենք այս տարի սեպտեմբերից փոխել ուսուցիչների վճարման աշխատավարձի համակարգը հետևյալ դրամբանությամբ. Ատեստավորում անցած հաջողությամբ, ատեստավորում անցած, այսինքն մասնագիտական որակավորումը հաստատած, վերահաստատած ուսուցիչների աշխատավարձը 30-ից 50%-ով սկզբնական շրջանում կբարձրանա։ Նոյեմբերյանի ավագ դպրոցում քաղաք է, Հայաստանի Հանրապետության սահմանամերձ քաղաքներից մեկը, որևէ ուսուցիչ չունի լրիվ դրույք,
են 110 հազար որպես ստանաս, չի ստանա, հա։ Վարչապետի մագարտակով կանգնում հայտարարում ես, որ ով ատեստավորում չի անցնում, չենք բարձրացնում, ինչի ԱԺ-ի պատգամավորն է դա ատեստավորում անցել էին, որ Ուսուցիչին չին պետք է խրախուսել, պետք է խրախուսել նրա մասնագիտական աճը, վերապատրաստումները չպետք է ձևական բնույթ կրեն, դրանք պետք է արժեքային փոփոխությունների հանգեցնեն։ Մենք չպետք է ուրեմն ուսուցիչներին որպես սպառնալիք կիրառենք տարբեր տեսակի ատեստավորումներ, այլ պետք է խթանենք նրանց համար, ստեղծենք միջավայր, որպեսզի թե աշակերտը, թե ծնողները, թե ուսուցիչները ներգրաված լինեն այս ամբողջ ուրեմն վերափոխումների գործընթաց։ Մեդալակիրներ ունենք, չէ՞։ Նույն ֆիզիկայից, մաթեմատիկայից, նրանցից ոչ մեկ չի վերադառնում եւ ուսուցիչ չի աշխատում։ Որտեւ ուսուցիչ աշխատելը բավականին բարդ բան է, ուսուցիչ աշխատելը դու պետք է հասկանաս, որ պետք է շփվես հանրության հետ, ծնողների հետ, պետք է զիջող լինես միշտ, պետք է կուլտաս ամեն մի, հա, ուրեմն մեղադրանքներ կամ չգիտեմ ինչեր, եւ ի վերջո ստանաս չնչին աշխատավարձ։ Համակարգը ներսից նեղած փտած է։ Կառավարությունը առաջարկում է հանրակրթության ոլորտը բարեփոխելու իր տարբերակները, որքանով են արդյունավետ հատվածական փոփոխությունները։ Գործող համակարգը այնքան փտած է, որ շատ հեշտ է այդ համակարգը հարմարեցնել անձնական շահերին, անձնական քմաճիկներին։ Միջդար կրթությունը, եթե սկսում է ծառայել ինչ-որ անձերի կամ խմբերի շահերին, կկորցնում է իր իմաստը, որտեղ կրթության ամբողջ իմաստը հանրային բարիք լինելն է։ Ինչ տոկոսին է հասանելի որակյալ կրթությունը, իրանք մաթեմատիկան եւ մայրենի լեզուն ինչքանով են իրանք տիրապետում։ Եվ սա սկզբունք է կամ չափանիշ այլ պետությունների համար երկրում տնտեսական ներդրումներ անելու։ Հանրակրթության որակի հասանելիության եւ որակի ցուցիչը բու ընդունողների միավորներն են։ Դիմորդների 46.9%-ը չի հաղթահարել հայոց լեզվից, իսկ 40%-ը մաթեմատիկայի ցանցողի քշեմը, այսինքն չեն կարողացել վաստակել 8 միավոր, հնարավոր 20-ից։ Կրթական համակարգը այսօր կառավարվում է հին մոտեցումներով, որի հիմքում դրված է պարտադրանքը։ Կենսական պայման, եթե դու ճունես, եթե դու քո դպրոցը 21-րդ դարում կո բոլոր կաբինետներ ապահովված չեն ժամանակակից տեխնոլոգիաներով, դու դուրս ես մրցակցությունից։ Եթե քո պատմության դասին սովորողը իր սմարթֆոնը չի պահում, գրքի հետ չի խաղում, որովհետև այդ մարդու պահանջն է նաև խաղալը, սմարթֆոնը պահում է, տեսնում է հոներն եկան, հա, եւ այլն եւ այլն, դուտեղ մրցակցային չես։ Սա ի՞նչ է նշանակում, նշանակում է, որ մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի թվանշան նկարենք։ Հանրակրթության ոլորտի խեղճությունն ու անհամապատասխանությունը սովորողի տարական կարիքներին ցույց տվեց 44-օրյա Արցախյան պատերազմը։ Պատերազմին ցույց տվեց, որ կրթված շրջանավարտը ավելի առավել եւս բնագիտա-մաթեմատիկական կրթություն ունեցող շրջանավարտը նախ հրետանու մոտ էր, նախ կարողանում էր կողմնորոշվել ուղությունները, որ կետին խփել եւ այլ եւ այլ եւ այլն։ Տարական կրթություն ենք տալիս, բայց կողմնացույցից օգտվելու հնարավորությունը երևի երեխաները չգիտեն։ Պատերազմը ցույց տվեց, որ ցավոք մեր կրթությունը եւ հատկապես հանրակրթությունը միտված չէ մարդու կարիքին, Հայաստանցուն, Հայաստանցու կարիքին։ Ես այնօրը այդ մասնակիցներից մի քանիսի հետ էի խոսում, ինձ պատմում էին, որ մարտիկ տեղանքում չէին կողմնորոշվում, որովհետև չգիտեին հյուսիսը որն է, հարավը որն է, արևմուտքը որն է, արևելքը, էս ամենապրիմիտիվ բաները, հա։ Այսօր հիմա արագ լուծենք, դարձնենք ծրագրավորումը ամենակարևորը, որովհետև չգիտեմ, պատերազմը ցույց տվեց դա, բայց բոլորն են դրա հետ համաձայն։ Դա է այսօրվա լուծումը մեզ համար, թե՞ չէ։ Այ մենք սա չունենք, հասկանում եք։ Հանրակրթության ոլորտի անկումը պետք է շտապ կասեցնել, բայց ինչպես։ Մենք ինչ համակարգ ենք ունեցել, որը որ մեզ հասցրել է այս վիճակին։ Ես կարծում եմ, որ սա շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք գտնել առաջինը ելք համակարգը փոխելու, եւ երկրորդը միայն այդ տարբերակով է, որ մենք չենք կրկնի անցած ճանապարհը։ Կամենա հեղափոխական լուծումը այն է, որ մենք վերջապես պետք է ունենանք խիզախություն
մեր համակարգի վիճակը հասկանալ։ Լինեն մարդիկ, ովքեր քաջություն ունեն եւ խոսեն այդ ստի մասին։ Ինչի տնորենները կամ չգիտեմ, վարչության պետեր եւ այլ պաշտոնյաներ չեն խոսում խնդիրներից, որովհետեւ իրենք վախ ունեն, որ եթե խնդիրներից խոսեն, իրենք կհամարվեն այդ խնդիրների պատասխանատուները եւ կպատժեն։ Bajanır.